մեր իրականության մեջ շատ է խոսվում հայկին գրողների մասին եւ որպես կանոն ներքին գուցե ոչ պաշտոնական դիտարկումներում, բայց ներքին խոսակցություններում գրականագիտական կուլիսներում կանանց վերագրվում է կարծեք թե մի քիչ ավելի պակաս դերակատարություն, քան այլ մարդ գրողների։ Պատճառը ես կարծում եմ այն է, որ կանանց գրականության ներկայացուցիչները թվով քիչ են եւ մեր գրականության ավելի բնորոշ է այլ մարդոց գրականություն ստեղծելը, եւ ինձ թվում է, թե դա պայմանավորված է վաղ միջնադարի եւ ուշ միջնադարի մեր գրականության պատկերով, որովհետեւ գրականությունը բացառապես եկեղեցու մենաշնորհներ, իսկ եկեղեցուն ծառայում էին տղամարդիկ, հոգևորականները տղամարդիկ էին եւ կանանց թիվը այս իմաստով քիչ է։ Բայց ունեցել ենք կին գրողներ, որոնք վճռական նշանակություն են ունեցել թե ազգային մտածողության, թե գրական ըմբռնումների, թե գրականության դերի եւ նշանակության վերաբերյալ իրենց մտածումներով, որոնց թվարկումը բավականին ժամանակ կխլեր, սկսած Սոֆիի Տյուսաբից, արևմտաիրականության մեջ Զաբել Եսայանից, Հայկանուշ Մարկից, մինչև Մանիկ Բերբերյան, մինչև Էլեն Դուզանդ, կանայք, որոնք եղանակ են ստեղծել մեր գրականության մեջ արևմտաի հատվածում։ Արևելայ հատվածում Շուշանի Կուրգինյանից սկսած, մինչև մեր օրերի գրողները նույնպես որոշակի եղանակ են ստեղծել, բայց իմ խորին համոզմամբ այս կանանց մեջ հատկապես իր ճակատագրի եղերականությամբ, իր նվիրվածությամբ արտասովոր, ուրեմն արդյունավետ գրչով աչքի են գնում Զաբել Եսայանը, որի մասին դժբախտաբար մեր գրականագիտությունը այսօր էլ շարունակում է կես համակրական վերաբերմունք ցույց տալ, ոչ թե վերաբերմունք կա, որը կես համակրական է, այլ առհասարակ այդ վերաբերմունքը ժամանակից ժամանակ կամ հոբելյանական ինչ-ինչ տարեթվերին Զաբել Եսայանի գրականության ամրան։ Ինչ էլ որ լինի, ես կարծում եմ Զաբել Եսայանը մեր մեծագույն հայ գրողներից, գեղագետներից եւ նվիրյալ հայ կանանցից մեկն է, որի գրական ժառանգությունը այսօր անպայման կարիք ունի վերանայելու, կարիք ունի այդ գրականությունը վերահրատարակելու, եւ մենք ականատես կլինենք 20-րդ դարի ամենատաղանդավոր համաշխարային հայ գրողի ներկայությանը մեզանում, որովհետեւ այդպիսի արդյունավետ գրական գործնեություն որևէ մեկը չի ծավալել։ Ես կուզենայի օգտվելով արդից խոսել նաեւ Զաբել Եսայանին, Սրբուհի Տյուսաբին, Հայկանուշ Մարկին, մեր մյուս կին գրողներին, ֆեմինիստների շարքում դասելու փորձի վերաբերյալ։ Ամենից առաջ, այո, Զաբել Եսայանը շատ է խոսել կնոջ իրավունքների վերաբերյալ։ Նա տեսել է Եվրոպայի կնոջ ազատությունը, տեսել է եվրոպացի կնոջ մտածողությունը եւ այդ նույնը ցանկանում է նաեւ ասիացի կնոջ համար։ Բայց ֆեմինիզմի ընկալման երկու տար մոտեցում կա։ Ֆեմինիզմի մի ընկալմամբ դա կնոջ հասարակության մեջ լիիրավ անդամ դարձնելներ եւ ընդհանեն այդքան։ Հայ իրականության մեջ կինը միշտ եղել է, կարելի, եթե չասեմ Արտունյան, ապա շատ սիրված եւ հարգված վիճակում։ Բավական է հիշել միայն Խաչատուր Աբովյանի մի վկայությունը Վերքահաստանի վեպում, երբ թեփխուդաները իրենք կարկատած հագուստներ էին հագնում, բայց ոչինչ չէին խնայում իրենց կանանց արտասովոր հագուստների եւ արտուզարդի համար։ Կանայք ունեցել են հայ օջախում եւ հայ ընտանիքում ունեցել են անպայման որոշիչ դերակատարում։ Եվ եթե տան նահապետը մահացել է, կինն է վերածվել նահապետի, այդպիսի բան ոչ ասիական, ոչ եվրոպական ժողովրդերի մեջ ցույց տալ չես կարող։ Եվ ասել, որ Զաբել Եսայանը ֆեմինիստ է այսօրվա ամբռնումով, առնվազն Զաբել Եսայանի հիշատակին անարգանք է նշանակում։ Ես խորհուրդ կտամ նման դատումներ անողներին կարդալ Զաբել Եսայանի մի քանի հրապարակախոսական հոդվածները, 1.5 տասնյակից ավելի են, եթե ճիշտ եմ հիշում 18 այդպիսի հոդված ունի, «Մեր կիները, մեր պստիկները, արտուզարդ եւ նորաձևություն», «Ռուս ուսանողին Փարիզին մեջ», ուրեմն «Դոկտոր Մատակյան եւ կինը», «Նոր կիները»։ Այս հոդվածների վերնագրերում Զաբել Եսայանը խոսում է կնոջ մտավոր եւ հոգեոր զարգացման անհրաժեշտության մասին եւ չի խոսում կնոջ բացարձակ կամքի ազատության մասին։ Բավական է նշել, որ Զաբել Եսայանը հավատարում էր հայ կնոջ ավանդական կերպարին, հայ կնոջ ընտանեսեր, ընտանիքաստեղծ մայրական կերպարին, եւ հաստատապես Զաբել Եսայանը չէր կարող ենթադրել, որ մի օր իրեն կդնեն այնպիսի
ֆեմինիստի տեր, որը կարող է մեղմարնով փողոցներում շրջել, սրանով բողոքել Աստված գիտի ինչի դեմ։ Այս իմաստով ես կարծում եմ Զաբել Եսայանը վերագնահատման կարիք ունի, բայց մի բան պիտի ֆիքսել եւ դա անառարկելի ճշմարտություն է։ Մեր ամենաարդյունավոր գրողներից մեկն է, մեր ամենագեղագետ գրողներից մեկն է, եւ մեր ամենաարդիականն է նաեւ այսօր իր առաջադրած բազմաթիվ հրապարակախոսական եւ գեղարվեստական խնդիրներում։ Զաբել Եսայանը նորովի պիտի ներկայանա իր ընթերցողին։